երեխա փող, երեխա ատելություն, ատելություն, երեխա սեր, փող, երեխա փող, ատելություն, երեխա փող. Կարեն, զույգ ճամպեք ունես, սպասողականես խավարի, ամուսնության խոսակցում քեզը, ամուսնության հարցով ճանապարհ գտաս, դուրս գաս էլի։ Հաստատում եմ, ես նշանվիս, Հավաջան, կնաղանաջազի պեսերի տեղերը, քերտը լեղ լուբոյ աղջուկան կարը։ Emi parçalar günü verçatıyor. Ahir tane gitar hakkına Serhin babadan yerdi de. Բայց ընդեղ ասում է երբ ժանոցում ա եղել եւ ասում է դա բաներ այլ բնորակայիններն են արել. Ձեզ ոնց ես կռիշում ես, ոնց որ աշխարհի վերջը եղածած լինի, չէ՞։ Մենակ ես ու դու ողջ լինենք, ոնց որ մարդ չլինի։ Չէ, սիրում ես։ Ինչ։ Ինչ։